Պատերազմի մեկնարկից շուրջ երկու շաբաթ անց ռուս-ուկրաինական հակամարտության գոտում գիշերը համեմատաբար հանգիստ է անցել։ Ըստ Ուկրաինայի ներքին գործերի նախարարի խորհրդական Վադիմ Դենիսենկոյի, թեև իրավիճակը պակաս լարված է եղել, սակայն տեղեկություններ կան Խարկովի հրետակոծությամբ պաշարված Մարիպոլում դեռևս պահպանված ծանր իրավիճակի, ինչպես նաև Խարկովի և Դոնեցկի միջև կարևոր տրանսպորտային հանգույցի Իզյումի ուղղությամբ հարձակման փորձերի մասին։ Մինչ այդ Կիևի մարզի Իրպեն քաղաքի բնակիչները փորձում են լքել բնակավայրը, որը արդեն մի քանի օր է հրթիռակոծվում է։ Կիևում աշխատող լրագրողները ավելի ուշ հայտնել են մայրաքաղաքում հնչող հզոր պայթյունների մասին։ Դեռևս պարզ չէ խոսքը հրթիռակոծության, թե օրինակ զենիթահրթիռային համալիրների աշխատանքի մասին է։ Ուկրաինական ալիքները հայտնում են, որ Կիևում, Չերնիգովում և Ժիտոմիրի շրջկենտրոններում, ինչպես նաև Կիևի մերձակայքում գտնվող Վասիլկով քաղաքում օդային տագնապ է հայտարարվել։ Համացանցում տարածված տեսանյութում երևում է, թե ինչպես Սա ռուսական տանկերի շարասյունը շարժվում նաև ԽՍՀՄ դրոշով։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գրասենյակը հայտնում է, որ փետրվարի 24-ին Ուկրաինայի վրա Ռուսաստանի հարձակումից ի վեր հաստատվել է 474 խաղաղ բնակչի մահվան դեպք։ Կողմերը, սակայն, միմյանց կորուստների մասին տարատեսակ հրապարակումներ են անում։ Մասնավորապես, Ամերիկայի Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության տնօրենը պնդում է, փետրվարի 24-ից ի վեր Ուկրաինայում մոտ 4000 ռուսին որոշմանվել, այնինչ Ռուսաստանը հաստատել է միայն 498 զոհի փաստը։ Ուկրաինայի զինված ուժերի պաշտոնյաների տվյալներով ռուսական կողմի զոհերի թիվը մոտենում է 12000-ի։ Պաշտոնական Կիևը երեկ հայտնեց, որ Ռուսաստանի ռազմական գործողությունների սկզբից ի վեր զոհվել է 41 երեխա, վիրավորվել 76-ը։ Այլ տեղեկություններ չեն հաղորդվում։ Ռուս-ուկրաինական բանակցությունների երրորդ փուլից հետո հայտնի դարձավ, որ Ուկրաինան Ռուսաստանի և Կարմիր խաչի հետ համաձայնեցրել է մի շարք մարդասիրական միջանցքների բացումը։ Այսօր ըստ ուկրաինական կողմի կկազմակերպվի հումանիտար միջանցք էներգոդարի դեպի Զապարոժեի։ Նշենք, սա մարդասիրական միջանց կազմակերպելու 4-րդ փորձն է։ Նախորդ 3-ը խափանվել են, կողմերը միմյանց են վեղադրում զինադադարը չպահպանելու մեջ։ Ռազմական գործողությունների ֆոնին աշխարհը շարունակում է պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի նկատմամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը իր հերթական տեսահուղերթի ժամանակ հայտարարեց, ԱՄՆ-ն դադարեցնում է Ռուսաստանից գազի և նավթի ներմուծումը։ Արգելքը կտարածվի ռուսական նավթի, հեղուկացված բնական գազի և ածուխի վրա։ Միացյալ Նահանգներում բենզինի գները կշարունակեն աճել Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցների պատճառով։ Ամերիկացիները միավորվել են ուկրաինացի ժողովրդին աջակցելու համար և ցույց տալու, որ մենք չենք մասնակցելու Պուտինի պատերազմի սուբսիդավորմանը։ Ավելի ուշ Մեծ Բրիտանիան ևս միացավ ԱՄՆ-ին, նշելով, արգելել է Ռուսաստան արտահանել ավիացիոն և տիեզերական արտադրանք ու տեխնոլոգիա, ինչպես նաև քրեական պատասխանատվություն սահմանել Մեծ Բրիտանիայի տարածքում Ռուսաստանի հետ կապված ցանկացած թռիչքի կամ վայրեջքի համար։ Բացի այդ, վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել է, Մեծ Բրիտանիան այս տարվա ընթացքում կհրաժարվի ռուսական նավթի կախվածությունից, հենվելով միջազգային տնտեսական պատժամիջոցների կոշտ փաթեթի վրա։